Անունը ինչ կդնեք, ինչ կանեք, եթե տաշտակը կոտրած է, ուզում եք գերագույն դնեք, ուզում եք առանձնացնեք, ինչ ուզում եք, այլ մեկ ան նույնն արուն։ Քան ես իշխանությունը կա եւ իրենց հետապնդվող համապատասխան շահերը կան, իրենց ներքին շահերը, ոչ թե ժողովրդի մասին, ոչ թե երկրի մասին են մտածում, այլ նրանք ընդամենը հետապնդում են իրենց ու իրենց թայֆի, այսպես ասած, ոչ թե թիմի, այլ թայֆի, որտեղ այլ կերպ դրանց չի լինի անվանել, իրենց թայֆի շահերն են հետապնդում, դրա համար փորձում են ինչ որ կառույցների, ինչ որ դատարանների ստեղծման, բարելավման շղարշի տակ անցկացնել իրենց նենք մտադրությունները։